Марианна Шануян. I've been everywhere, man, looking for someone who can please me, love me on that alone. I've been everywhere, man, looking for you, babe, looking for you, babe, searching for you, babe. Մարիաննա, զրվեց համարի ներքո, մինչև կխոսեն ժյուրի անդամների հետ եւ Մարիաննայի հետ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորի անունից, այն մարդկանց, ովքեր օգնում են, որպեսզի այս ամենը իրականություն դառնա Շանթի եթերում, X-Factor-ի շրջանակներում, դա խարեոգրաֆներն են, ովքեր կախում են, տալիս են, առնում են, այո, շնորհակալություն Արմինե եւ Հովանես, ինչպես նաեւ վոկալիստներ, ովքեր աշխատում են ուշի ուշով եւ շատ կար ժամանակահատվածում կարող են իմին բերել Զայնա հարդարել մեր մասնակիցներին։ Շնորհակալություն Ռոզաննա եւ Լիլիթ ձեզ։ Այս ապահարությունները ձեզ համար են։
շնորհակալություն։ Գարիկ։ Պայքարը ցամաքային էր, մինչև Անդրեն Դեսանտ իջացրեց։ Դե ինքը սիրում է ուղաթիռներից իջնել, օդ սիրում է դուրս գալ։ Այ, ճիշտ է, ճիշտ է, փորձից էր, սեփական փորձից է վերջ։ Այո։ Այո։ Լավ, ես քեզ շնորհավորում եմ առաջին ելույթիդ համար։ Մերսի։ Դու այնքան խելացի աղջիկ ես, որ ինքդ ինձ թվում է ելույթը նայելուց կնկատես սխալներդ, բայց ես այսօր եւս մեկ անգամ ասել եմ, դա այս ամեն ինչի համար պետք է մի բան զոհաբերել եւ քո դեպքում էլի դա ձայններ։ Ոչինչ, մյուս անգամ էլ չի լինի։ Դե չենք կարող մեջքը կամ ոտքի մի մահացածը զոհաբերել։ Կներես։ Ոչինչ, կընտրեմ, կընտրեմ, նորմալ է։ Գարի Պապոյան։ Մերսի։ Եվ կարծիք։ Գիսանե ունեք կարծիք։ Իհարկե։ Նախ եւ առաջ սկսեմ դրական կողմերից, Մարիանան շատ արտիստիկ է եւ շատ հանգիստ էր իրեն զգում բեմի վրա, դա իմ կարծիքն է։ Եվ դա շատ կարևոր է, այսինքն դու չես նեղվում, բեմի վրա քեզ լավ է զգում։ Անդրեն իհարկե շատ խստապահանջ է, երևի չափից ավելի մոտեցել իր մասնակիցներին եւ շատ է ծարաբեռնել, բայց սա այսպես ինքնատիպ ստուգումի պես մի բան է, առաջին ձեր ելույթները, մենք ժյուրի անդամները սկսում ենք հասկանալ, ով է պանիկյոր բեմի վրա, ով է ավելի շատ անում, քան փորձերին, եւ ըստ դրա արդեն կշարժվենք հետագայում։ Տվյալ դեպքում շատ մտածված համար էր եւ գեղեցիկ համար էր, իսկապես ձայնային այդ ինտոնացիոն անճշտությունները մի փոքր խանգարում էին, բայց դա առաջին համերգն է։ Ամեն դեպքում աշխատած համարի համար շնորհակալ եմ երկուսից։ Շատ շնորհակալություն։ Գյորգենյան, ինչ տպավորություններ ունեք դուք այս համարից։ Ես վայլում եմ։ Վայլում եք։ Ես վայլում եմ, որտեվ ես նայում եմ ու չեմ կշտանում նայելուց։ Բայց ամրցակցի գեղեցկուհի է կանգնած բեմում և ուզում եմ ասեմ, Մարյանկա, որ դու ունես շատ, շատ լավ վոկալային ապարատ բնությունից, ուղղակի այս են, բնությունը քեզ տվելա, ինքս են սևականա, ու եթե ճիշտ աշխատես, դու կդառնաս արտակարգ երգչուհի, ուղղակի արտակարգ։ Շնորհակալություն, որ այդ ռուսերեն բառը չօգտագործեցիք նա։ Այո, չի օգտագործեցի, որտեվ արդեն օգտագործել են երկու անգամ, չեմ ուզում։ Չէ, արտակարգի փոխ արել, հա։ Հա, եւ ես ուղղակի հասկանում եմ, որ այն երգը, որը դու այսօր կատարեցիր, ինքը շատ դժվար է պահել ինտանացան սկսնակ երգչուհու համար, որը մեկ նոտայի վրա է, շատ բարդ էր քո համար դա, եւ ես ուզում եմ Անդրեին նորից ու նորից շնորհավորեմ, որտեվ Անդրեն միանգամից ձղա պլանկան այնենց դա այնենց բացրա վերցրել եւ ես չգիտեմ ինչ ասեմ, այո, ես չգիտեմ մենք ինչ պետք է անենք, մենք ուղղակի ես կոնկրետ իմ մասին եմ խոսում, ես ուղղակի վախենում եմ, որ ես չհասցնեմ։ Ձեր տիկին հասան հողին կպած, ահագին առաջ է գնալու հագիս ձեր։ Դե Անդրեն ասում է ինքը շատ ժամանակ չի կորցնում մտածելու բեմադրությունների մասին, ես երևի սենց կփորձեմ։ Տեսեք, տեսեք։ Կփորձեմ մոտիկ լինեմ Անդրեի հետ, միգուցե ինքը իմ մասնակիցը դառնա։ Մի օթ էլ ձեր մասնակցին կհանի։ Այո, այո։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Անդրեյ, գոհ ես քո թիմի այս մասնակցից։ Ես շատ գոհ եմ ելույթից, քանի որ ես եմ տեսել եմ փորձերին ինչ էր կատարվում եւ բոլոր ֆիզիկական այն ամեն ինչ ինչ որ խանգարում էր Մարիանային, որպեսզի նա գոնե այնպես ելույթ ունենար, որ ես գոհանամ, որտեղ ես իսկապես նախագծում եմ, թե ընդհանրապես գործի վերաբերյալ շատ խիստ եմ։ Իմ մասնակիցները գիտեն, ես նրանց հետ ընկեր չեմ եւ մոտիկ հարաբերությունների մեջ չենք, այսինքն այն առումով, որ աշխատանքի զուտ աշխատանք եւ խիստ աշխատանք։ Եթե պետք լինի կախել, կախես, եթե պետք լինի կախես։ Ես ասել եմ, որ կախելու եմ քեզ եւ կախեցի առաջինը, հենց Մարիանային խոսքս կատարեցի, գոհ եմ, շատ գոհ եմ։ Ապրես, ես շնորհակալ եմ իսկապես։ 06 համարի ներքո Անդրեն ներկայացրեց իր թիմից Մարիանային։ Ոնց համաձայնեցիր երիտասարդ աղջիկը իր բավարար չփլվեիր։ Ճիշտ ասած, ես իմ ամենա առաջի թրիչքն է, բացի սամալյոցից, ես պարաշուտ ոչ մի բան չեմ թրել, ու
վախենալ էր առաջի անգամ, որ բարձրացա, բայց հետո դաժե դուրս եկավ, ճիշտ ասած։ Մնա, եթե լից հետո թռի։ Կթռնեմ, անպայման։ Զրովեց համարի ներքո։ Քվեարկեք մեր Մարիաննայի օգտին և գուցե մենք նրանից տեսնենք շատ ավելի նոր ագրոբատիկ ու ոչ միայն պահեր։ Մարիաննա, ամեն ինչ կանես հաղթելու համար։ Անպայման։ Բարի։ Մերսի։ Հաջողություն, շատ շնորհակալ եմ։ Զրովեց համարի ներքո Մարիաննան։